Բարև ձեզ, հիմա գտնվում ենք Ամուսարում, երկրորդ պոստի մոտ ենք, մոտոերթը քիչ առաջ հասավ։ Եվ հիմա բոլորս կամաց-կամաց, հա, Ամուսարի պահապանների մոտոերթը հասավ Ամուսար, երկրորդ պոստ։ Ստեղի մարդիկ են։ Այս պահին ծանոթանում ենք երթի մասնակիցները Ամուսարի պահապանների հետ։ Տարածքին են ծանոթացնում, պատմում են, որն է Ամուսարը և այլն։ Պատկերացումով պես պյան մորսխանդին մեր է ինչպետ առաջ։ Եսինչ տնենք են մեզ խմբին։ Ես Արտուրը կպատմի եկեք։ Լուսավորի, չէ։ Սարը։ Հիմա տարբեր խմբերով ուղղակի ծանոթանում են մարդիկ տեղանքին, հիմնախնդրին, իրար հետ։ Սկանա, ասել մեր սիրուն դրոշակները, լավ չեն երևում։ Սալոր կուտեք։ Սալոր, սալոր կուտեք ժողովուրդ։ Դե լավ, այս պահին այս քանը հաջող անջատեցինք։